Ֆրանսիան պետք է մեծահոգի լինի եւ Խվյարքի հանուն արդարության մեջբերումը Ֆրանսիայի սենատի անդամ Վալլերի Բուայեի ելույթից է Սենատոր Գոնտարնել ասաց, որ Ղարաբաղում արգելված զենքի օգտագործում միջազգային հետաքննություն է անհրաժեշտ։ Սենատի անդամ Ժան Նուել Գուերի խոսքով Ֆրանսիան պետք է կանգնի հայ եղբայրների կողքին այս հարցը հիմա առավել քան հրատապ է եւ ելի բազմաթիվ ելույթներ նույն դրամաբանության մեջ Խվյարքությունն էլ դրամատրություններն ամբողջացրեց։ Արցախի հանրապետության անկախության Անդրաժեշտության մասին պատմական բանաձևը Ֆրանսիայի Սենատն ընդունեց Զայների 305 կոմ 1 դեմ հարաբերակցությամբ։ Արցագանքները ճوشացան։ Առաջիններից մեկը Արցախի նախագահներ Ֆրանսիայի խորհրդանի Վերին պալատի Սենատի կողմից նոյեմբերի 25-ին Արցախի հանրապետությունը ճանաչելու անդրաժեշտության մասին ընդունված բանաձևը կարծում եմ նոր իրողությունների սկիզբ դանդիզանա գրել է Նախագահ Հարությունյանը։ Ֆրանսիայի սենատի կայացած որոշումը պատմական է այս մասին Facebook-ի էջում գրել է Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արցախի միջազգային ճանաչումը մտնում է միջազգային օրակարգ հավելել է Հայաստանի հանրապետության վարչապետը։ Ֆրանսիայի սենատի կողմից լրաց ժանաչման անհրաժեշտության մասին բանաձևի ընդունումը ողջունել է նաև ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Սա կարևոր եւ աննրաժեշտ մարդասիրական քայլեր Արցախի մեր ղեկավարթի Ազատ ու անկախ կյանքի իրավունքի միջազգային ճանաչման ճանապարհին գրել է Գարեգին 2-րդը։ Ֆրանսիայի Սենատում Արցախյան հաբիթյան գնահշման մասին բանաձևի ընդունման կապակցությամբ հայտարարությունը տարածել Արցախի արդ գործնախարարությունը հայտարարությամբ մասնավորապես ասվում է՝ հatkanaշական է որ ի թիվս այլ կարևոր կետերի ընդունված բանաձևով Սենատի դատապարտումը Արցախի դեմ սեպտեմբերի 27-ինsigned զազերծած ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիան ԱՀԲ-իջ վարձկանների մասնակցությամբ և Կոչյանուն Ֆրանսիայի իշխանություններին գործադրել հնարավոր բոլոր միջոցները ապահովելու 1994 թվականին հաստատված սահմանների վերականգնումը, որոնք ըստ էության ամրագրվել են Արցախի Հանրապետության, Հայաստանի և Ադրբեջանի կողմից ստորագրված հերադաթարի մասին Եռակողմ անժամկետ համաձայնագրով, կարևորում եմ Ֆրանսիայի Սենատի համաձայն դիսկուրսը Կոչանելու կառավարությանը, ճանաչելԼեռնայ Ղարաբաղի Հանրապետությունը և այդ ճանաչումը դարձնել դևական քաղաքական հաստատման նողված բանակցությունների արդյունք կա հուսով ենք որ սենատի սույն որոշումը կնա շնչի նույն բնույթի եւ նույն հզորության բանաձևերի ընդունմանը նախ Ֆրանսիայի ազգային ժողովում ինչպես նաեւ աշխարի այլ երկրներում մասնավորապես ասվում է Արցախի արդղորձ նախարարության տարածած հայտարարության մեջ նույն ոկով ու նույն դրամատուրգությամբ արձագանքել նաեւ Հայաստանի Հանրապետության արդղորձ նախարարությունը Եվ որոշումը վերահաստատելով ՀՀ կամիսկի խմբի համանախագահությունի շրջանակներում բանակցությունների վերսկսման անհրաժեշտությունը ուղիները նախանացում Ադրբեջանի կողմից Թուրքիայի վարձկանների աջակցությամբ Արցախի ժողովրդի դեմ իրականացված ագրեսիայտ ցաներ հետևանքների վերاسման համար հատկապես կարևոր են համարում, որը որոշման մեջ իրենց հստակ արձանագրումն են գտել Ադրբեջանի զինված ուժերի կողմից միջազգային իրավunքի ու մարդու իրավunքների նորմերի խախտումները, ինչպես նաև Թուրքիայի ցավալապաշտական քաղաքականությունը մասնավորապես ասված է Հայաստանի հանրա հայտարարություն արդյունք հարություն տարածած հայտարարությամբ բանաձևի առաջին հաստատերը ֆրանսիայի կառավարությունն է հենց նորան է սենատը կոչ արել քայլեր ձեռնարկել արցախի ճանաչման ուղղությամբ Գործադիր իշխանության մոտեցումը ներկայացրել է Ֆրանսիայի արտաքին գործերի պետքարտուղար Ժան-Բատիսլամուանը Սենատում Լեռնե Ղարաբաղի ճանաչման առաջարկի բանաձևը քննարկելու ժամանակ իր ելույթում Ֆրանսիայի արտգործնախարության ներկայացուցիչն ընդգծել է, որ Լեռնե Ղարաբաղյան անկախության ճանաչումը չի բխում ոչ Հայաստանի, ոչ Լեռնե Ղարաբաղի, ոչ Ֆրանսիայի եւ ոչ էլ Յահակոմիսկի համանախագահների շահերից, այլ կոչ է արել հartsի մտնելal ազնիվ ու պատասխանատվությամբ դիտակցելով նման կալի ողջ հետ առնակելու համար այսօր առավել քան երբևէ կարևուն են ՀՀ կմիսկի խմբի համանախագահների աջակցության իսկ Ֆրանսիայի դերակատարությունը պահանջված է համարում Հենց այդ ձևաչափում նորեր հոսթեփյան որ